Ուսումնական տարին ավարտվել է իսկ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հովանու ներքո գործող Էօրնեկյան հանրակրթական դպրոցում դեռ երուզեռ է։ Ուսուցիչներն ու աշակերտները հավաքվել են կրթօջախի առաջին տնօրեն լուսահոգի Սահակ Զաքարյանի հուշաղբյուրի բացման արարողությանը։ Կրթօջախը 5 տարի առաջ Գարեգին երկրորդ ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ եւ արգենտինահայ գործարար Էդուարդո Էռնեկյանի բարերարությամբ անցավ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հովանու ներքո։ Երկուարուհիսուն երեխայի համար նախատեսված դպրոցն այսօր շուրջ 280 սան ունի։ Այս տարվա 19 շրջանավարտներից երկուսը Գևորքյան հոգևոր ճեմարանում ուսանելու ցանկություն են հայտնել եւ նախապատրաստվում են ընդունելության քննություններին։ Ուսումնական տարին հաջող էր մեզ համար, շատ երեխաներ մասնակցեցին օլիմպիադաներին, մենք ունեցանք միջազգային մրցույթի ոսկե մեդալակիր Մոսկվայում 28 երկրներից հավաքված այդ երեխաների մեջ ոսկե մեդալակիր ունեցանք, նման հաջողություններ, սպորտի մեջ ունեցանք հաջողություններ, շախմատում ունեցանք մեր աշակերտը մեծահասակների մեջ երկրորդ տեղ բռնեց։ Նախ կարգու կանոնն է լավ այստեղ, ուսմանն են շատ մեծ ուշադրություն դարձնում, հետո հոգևորի հետ են շփվում, դա շատ կարևոր է երեխաների համար։ Տարեփակման արարողությանը աշակերտները ներկայացրին տարվա հաջողությունները։ Ներկա էր նաև Էդուարդո Էռնեկյանի ներկայացուցիչը Մարսելո Վենդեն։ Աշակերտներն ամեն կիրակի մարտաճարում պատարակի են մասնակցել, իսկ մեծ պահքի ընթացքում տարբեր եկեղեցիներում խոկման արարողություններ նախաձեռնել։ Կրթօջախը նաև կայացած խմբակներ ունի։ Հիմա էլ պատրաստվում են մասնակցել կրթության գիտության նախարարության նախաձեռնած ցեղասպանության 100-ամյակին նվիրված ծրագրին։ Արդեն կազմվել է միջոցառումների ցանկը։ Ամեն տարի մեզ գոհացնում են աշակերտների արձանագրած հաջողությունները։ Մենք շատ երջանիկ ենք այդ արդյունքներով ու աշակերտների առաջընթացով։ Այս ամենը ես իհարկե փոխանցում եմ պարոն Էդուարդո Էօրնեկյանին։ Նրան դա շատ է ոգևորում ու ցանկանում է ավելին անել, որպեսզի երեխաները ավելի հաճույքով սովորեն։ Աշակերտներին ոգևորելու համար ամեն ուսումնական տարվա ավարտին լավագույն աշակերտ մրցույթի բոլոր անվանակարգերում հաղթած աշակերտները պարգևատրվում են պատվոգրերով ու նվերներով։ Այս տարի Կոնվերս բանկը եւս անակնկալ նվերներ էր պատրաստել։ Հենց այս բանկում են պահվում բարերարի կողմից աշակերտներին ամեն տարի հատկացվող գումարները, որ ստանալու են դպրոցն ավարտելուց հետո։ Առաջիկայում երեխաները մի քանի հերթափոխով իրենց ամառային հանգիստն անվճար կանցկացնեն հանքավանի ճամբարում։ Տեսնելով, որ աշակերտների թիվը տարեց տարի ավելանում է, բարերարը որոշել է դպրոցի համար նոր մասնաշենք կառուցել՝ նոր ժամանակակից դասասենյակներով, լաբորատորիաներով, մարզադահլիճներով եւ հանդիսությունների սրահով։ Նոր դպրոցը նախատեսված է 600 աշակերտի համար։ Կառուցման աշխատանքները սկսվել են նախորդ տարեվերջին։ Ծնողներ ընտանիքներով այցելում են շինհրապարակ տեսնելու, թե այդ դպրոցը երբ ինչպես է զարգանում, ինչպես է առաջ գնում եւ երբ է ավարտվելու, եւ ոնց որ տես ժամկետից շատ վաղ պետք է ավարտվի շինարարությունը, ուրեմն եւ մենք բոլորս էլ դրան սպասում ենք։ Թեև շինարարական աշխատանքները նախատեսված է ավարտին հասցնել 2016 թվականին, բայց հայր Վարդանը հույս է հայտնում, որ աշակերտներն արդեն մյուս ուսումնական տարին կդիմավորեն նոր ու հարմարավետ մասնաշենքում։ Վիկտորիա Կարապետյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։